Խմելու ջուրը կողը։ Խմելու ջուրը մենք կողը։ Այսինքն ինչ ենք սպասում մենք։ Ինչ ենք նկարում ես ոնց որ։ Հավի։ Սպասում ենք տեխնիկան գա, քանդմատությունը ստանանք, հարավտետանից ու աշխատանքները սկսենք։ Որ չի, խնդիր ինչքան ժամանակից կվերածվի։ Մենք աշխատենք ինչքան հնարավոր է, մինչև երեկան 8-ին Ich habe leider nicht der Rest hier getan.